Աստծուն փառք լինի, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսօրվա իմ խոսքը, որ ես կամենում եմ ձեզ հետ բաժնեկցել, անվանել եմ ես իմ քարոզը հավատքի օրենքը։ Իհարկե, օրենք հասկացողության հետ մենք մեր առօրյա կյանքում շատ ենք հանդիպում, շփվում, գիտեք ինչ բան է դա։ Տարբեր տեսակ օրենքներ կան բնության մեջ օրենքներ, կան տիեզերքում օրենքներ, կան հասարակության մեջ գործող օրենքներ։ Օրինակի համար, եթե բնության մեջ, ասենք, որևէ երևույթ անվանում են օրենք, դա նրա պատճառով է, որ այդ երևույթը անխտիր, առանց բացառությամբ ամեն անգամ իրականանալիս կատարվում է նույն արդյունքով։ Այսինքն մի բան, որ առանց բացառությամբ իրականացվում է, կատարվում է նույն ձև, նույն օրինաչափությամբ, դա անվանում են օրենք։ Եթե մի բան բազմաթիվ անգամ կատարվի, բայց թեկուզ մի քանի անգամ չկատարվի, դա օրենք չի համարվում։ Օրինակի համար, գիտեք, ասենք հենց թեկուզ բնության մեջ գործող օրենքներ կան, որ մարդիկ հայտնաբերել են, իհարկե դրանք Աստծո ստեղծած դրած օրենքներն են, մարդիկ հայտնաբերել են իրենց անուններով էլ կոչվել, օրինակ Նյուտոնի 3 օրենքները, չէ, կամ Արքիմեդի օրենքը, լավ գիտեք, այդ օրենքի մասին պատմություն էլ կա, որ ինչպես Արքիմեդը դա հայտնաբերեց։ Դա մի օրենք է, որ ցույց է տալիս, թե օրինակի համար հեղուկի մեջ ընկղված մարմինը որքան ծավալով, ասենք ասած, հեղուկ է արտամղում։ Այսինքն որքան մարմնի ծավալն է, այդքան կարտամղի։ Հնարավոր չի մի անգամ ընկղմեն որևէ մարմին շատ արտամղի, մի անգամ էլ ընկղմեն նույն մարմինը քիչ արտամղի, նույն քանակությամբ է։ Բազմաթիվ անգամ կրկնվի, բազմաթիվ անգամ նույն արդյունքն է բերում։ Նմանապես օրինակ երկրի ձգողական օրենքը, որ Նյուտոնի 3-րդ օրենքն է, այդ գրավիտացիոն ուժը, որ գործում է։ Քանի անգամ կուզես քարը գցի գետին, քանի որ գործում է տեղ մի օրենք, ձգողական ուժը, օրենքը երկրի ձգողական, այդ քարը նորից ընկնելու է գետին անպայման։ Եվ դրա համար դա կոչվում է օրենք, որտեղ դա կատարվում է առանց բացառությամբ։ Երբեք չի խախտվում այն օրինաչափությունը, որ կա։ Բազմաթիվ փորձերի դեպքում նույն օրինաչափությունը եւ նույն արդյունքն է ստացվում։ Սա օրենք է։ Եվ մենք գիտենք, այս օրենքներն էլ պատահական չեն, Աստծոց դրված են։ Աստված ինքը օրենքի, կարգ ու կանոնի Աստված է։ Իմանալու համար ասեմ, օրինակ Պյութագորասից է առաջացել կոսմոս։ Կոսմոս տիեզերք է, չէ՞ կոչվում։ Կոսմոս բառը, դա նշանակում է ներդաշնակություն, կարգ ու կանոն։ Իսկ դրա հակառակը քաոսն է, որի հեղինակն էլ չարն է, սատանան է։ Աստված կարգ ու կանոն է, օրենքի Աստված է։ Սուրբ գրքում բացահայտված, ներկայացված մի օրենքի մասին կուզեմ ուշադրություն դարձնենք, որը հենց Սուրբ գրքում անվանում է հավատքի օրենք։ Հետաքրքիր է, սա ինչ օրենք է։ Եվ սա երբ է գործում, եւ սա ինչպես է գործում, եւ սրա արդյունքը ո՞րն է, որ օրենքի նման է, այսինքն քանի անգամ որ սկսի սա իրականանալ, նույն արդյունքն է բերում, անպայման նույն օրինաչափությամբ է դա գործում։ Հավատքի օրենք։ Իհարկե, սա վերաբերում է Աստծո խոսքին։ Ես կուզեմ ուշադրություն դարձնենք, արդյոք այն օրենքի աստիճանի է, օրենքի մակարդակի է, այսինքն անխտիր, ամեն ժամանակ դա կատարվող մի բան է, թե գուցե բացառություններ կան։ Գուցե պահեր կարող են իրավիճակներ կլինեն, որ բացառվի եւ չի կատարվի այն, ինչ որ Տերը խոսել ու խոստացել է։ Իրականության մեջ մենք կտեսնենք, որ Աստծո խոսքի կատարումը օրենքի օրինաչափությունով է։ Այսինքն անխտիր, անկախ ամեն ինչից, անկախ գործող արգելքներից, դժվարություններից, երևույթներից, հակառակվող պահերից, եթե Աստծո բերանից դուրս է եկել խոսք, դա օրենքի զորությունով իրականանում է անպայման։ Առաջի հերթին ես կուզեմ, որ մենք ուշադրություն դարձնենք նախ Աստծո խոսքերին ու խոստումներին։ Տեսնում ենք, Աստված բազմաթիվ, ասած, իրավիճակների, թեմաների հետ խոսք ունի, խոստում ունի, բժշկության հետ կապված, հրաշքների հետ կապված, փորձանքից ազատվելու հետ կապված, փրկություն տալու հետ կապված, ապագայի գալիք բաների հետ կապված, Տերը խոսել է։ Նրա բերանից դուրս է եկել խոսք, որ այսպես կլինի։ Որոշացին ենք դասնում երկու կարգի խոսքեր այստեղ կարելի է առանձնացնել։ Խոսքեր, որոնց կատարման համար որևէ պայման չի դրվում, որտեղ պայման չկա, որ եթե այսպես լինի, ապա ես այսպես կանեմ։ Եթե ապա բանը չկա, այդ տրամաբանությունը չկա։ Տերը ասել է եւ դա կլինի, ոչ մի բանի հետ դա չի կապվում։ Օրինակ ասեմ, Սուրբ գրքում ներկայացված է, երբ որ Աստված ստեղծում էր երկինքն ու երկիրը, եւ ինչ ասեց, լույս լինի օրինակ, չէ՞։ Դա չկապեց որևէ երևույթի հետ, որ թող այս պայմանը կատարվի, հետեւաբար այս կատարելու դեպքում այս բանը կլինի, չէ, լույս լինի, եւ եղավ լույս։ Կամ Տեր Հիսուս Քրիստոսի առաջի երկրորդ գալուստի համար Աստծո բերանից խոսք էր դուրս եկել, որ նա պիտի գա, եւ տեսնում ենք եկավ։
Կամ խոսվել է օրինակի համար հազարամյակի համար, որ պիտի Քրիստոսը հազարամյակի մեջ թագավորի, թեկուզ այսօր շատերը հազարամյակի համար կռիվ են տալիս, միաբանվել են երկրի շատ թագավորներ ու տիրություններ, որ այդ հազարամյակին տեր կանգնեն, բայց եթե Աստված է խոսել, դա պիտի լինի։ Այսինքն այստեղ պայման չկա, կախված չի որևէ մի բանից, որ դա արգելվի, կամ այլ բաներ, մեռելների հարության մասին խոսք կա եւ այլը, որոնք պիտի անխտիր կատարվեն։ Եվ կա, գիտենք նաեւ այդպիսի խոսք, երդման խոսք, որտեղ Աստված իր անունով, իր անձով, որովհետեւ ինքն է ամենաբարձրը, որտեղ երդվելուց պիտի ամենաբարձրով երդվեն, եւ դա ոնց որ արժանիով, եւ Աստված իր անձով երդվել է շատ բաների հետ կապված, Քրիստոսի հետ կապված, Քրիստոսի թագավոր լինելու, քահանապետ լինելու, փրկության հետ կապված երդում կա, եւ տեսնում ենք, այստեղ ոչինչի հետ չի կապվում։ Դա մի խոսք է, որ իրենից է կախված, եւ ժամանակն էլ ցույց է տվել, որ շատ բաներ, որ երդվել է, կատարվել է, եւ շատ բաներ, որ երդված է, պիտի կատարվի, հաստատ կլինի։ Բայց ես հատկապես ուզում եմ մեկ ուրիշ տեսակ խոսքի վրա ուշադրություն դարձնենք, խոսքեր, խոստումներ, որ Աստված է խոսել, Տեր Հիսուս Քրիստոսը ինքը խոսել է, խոստումներ են, որոնք պայմանական են։ Սրանք էլ հաստատ խոսքեր են, բայց կապված է մարդու հետ։ Այդ խոսքի բովանդակությունը կիրականանա այն մարդու կյանքում, ով կբավարարի Աստծո դրված պայմանին։ Այստեղ գործում է եթե ապա տրամաբանությունը շղթան, ու կտեսնենք օրինակի համար դա որ պայմանն է։ Եվ այդ պայմանի իրականացման դեպքում սկսում է գործել, հենց ինչպես ասեցինք, հավատքի օրենքը։ Կուզեմ օրինակներով ուղղակի մենք նայենք, շատ դեպքեր կան Սուրբ Գրքում, երբ որ մարդիկ խնդրում են, որ Տերը իրենց բժշկի։ Կույրեր կային, միտեղ մի կույր, միտեղ ներկայացնում է երկու կույր, որոնք կանչում էին Տիրոջը։ Տեր մեզ ողորմի, Դավթի որդի մեզ ողորմի։ Եվ երբ որ Տերը կանչեց իր մոտ եւ հարցրեց նրանց, ինչ եք ուզում որ լինի ձեզ։ Նրանք ասացին, որ ուզում ենք տեսնենք, չէ՞։ Եվ ինչ ասեց Տերը, հավատում եք, կամ մեկ ուրիշ տեղ ասում է, ձեր հավատքի չափով ձեզ լինի։ Այսինքն պայմանը սա եղավ, հավատում եք, եթե հավատում եք, սա ձեզ կլինի, եթե չեք հավատում, դա չի լինի։ Մեկ ուրիշ տեղ տեսնում ենք մարդը ժողովրդապետ էր, որ իր աղջիկը ծանր հիվանդ էր, Տիրոջը դիմեց, Տերը գնում էր։ Ճանապարհին ինչ-ինչ պատճառներով որոշ բաներ առաջացան եւ ժամանակ այդտեղ անցավ եւ եկան ասացին, որ աղջիկդ մահացավ, էլ պետք չի Տիրոջը անհանգստացնել, բայց Տերը դարավ եւ այդ մարդուն ինչ ասեց, հավատա եւ քո աղջիկը կապրի։ Այսինքն նորից պայման դրվեց մարդու հետ կապված, եթե հավատաս, անգամ մեռածը պիտի հարություն առնի, որտեվ Տերն է խոսում, Տիրոջ խոսքին հավատացող հետ կկատարվի սա։ Մեկ ուրիշ տեղ, հիշում եք, օրինակի համար բանտապետ կար, որը շղթայել բանտի մեջ էր դնել Պողոսին ու Շիղային։ Եվ ասում է, երբ որ հրաշք կատարվեց, բանտի մուկները շարժվեցին ու այդ բանտի դռները բացվեցին, բանտապետը վախեցավ, թե կալանավորները փախել են, ուզեց իրեն սպանել, թուրը քաշել, եւ Պողոսը ասեց՝ մի սպանիր, բոլորս էլ այստեղ ենք, եւ ինքը վախեցած եկավ ընկավ Պողոսի Շիղայի առաջին եւ էս էր ասում, ինչ անեմ, որ փրկվեմ։ Ինչ ասես, պատասխանը ինչ եղավ, ինչ պայման դրվեց, որ Աստծո խոստացած խոստումը այս մարդու համար իրականություն դառնա, պայմանը սա էր, հավատա եւ կփրկվես դու ու կփրկվի քո տունը։ Կամ մեկ ուրիշ տեղ Հովհաննես 6-րդ գլխում Տերը հավիտենական կյանքի մասին էր խոսում, հավիտենական հացի մասին, որ ուտողը հավիտենական կյանք է ստանում, այսինքն մի հատ այնց հաց է, որ է սովորական հացի նման չի։ Այս սովորական հացը ուտում ես, միաժամանակ քո մարմնի ուժ է տալիս, որ կյանքի մեջ մնա, բայց հետո դու սովածանում ես, այսինքն էլի կարիք ունես, բայց մի հաց ես կարող եմ տալ, որ հավիտյան չես սովի, այսինքն կերար սա հավիտենական ուժը հավիտյան ապրելու համար, էլ չես մեռնի, էլ չես սովածանա, նորի կարիքը չես զգա։ Երբ որ հարցրեցին ինչ անենք, որն է այդ գործը, որ գործենք, հավիտենական կերակուր ունենալու համար, կյանք ստանալու համար, Տեր ասեց հավատալ Տեր Հիսուս Քրիստոսին, իրեն, Աստծուն եւ իրեն ուղարկողին, այսինքն Քրիստոսին։ Այսինքն տեսնում ենք, պայմանը խոստումների կատարման հավատքն է, այսինքն հավատացողի համար Աստծո խոսքը հաստատ է եւ անփոփոխ, անպայման կիրականանա։ Խոստումների կատարման օրինաչափությունը Սուրբ Գիրքը անվանում է նաեւ հավատքի օրենք։ Օրենք է սա, իրոք օրենք, որ անխտիր կկատարվի։ Այսինքն եթե մարդը բավարարի Աստծո պահանջը, Աստված իր խոստումը կիրականացնի նրա կյանքում։ Հռոմեացիս 4-րդ գլխից կուզեմ կարդամ ձեզ համար, ինչպես մարդիկ պիտի արդարանան Աստծո առաջին։ 23-ից 28 խոսքերը, որովհետև ամենքը մեղանչեցին
եւ Աստծո փառքից պակասված են։ Ձրեր են արտահանում նրա շնորհքով այն փրկության ձեռքը, որ Հիսուս Քրիստոսումն է, որին Աստված առաջուց սահմանեց քավություն լինելու համար, հավատալով նրա արյունովը, որ իր արդարությունը ցույց տա այն առաջուց գործած մեղքերի թողության համար, Աստծո ներելու ժամանակումը, որ իր արդարությունը երևցնի այս ժամանակումը, որ ինքը լինի արդար եւ արդարացնող նրան, որ Հիսուսի հավատքիցն է։ Հիմա ուր է պարծանքը։ Խափանվեցավ որ օրենքով, գործերի օրենքով, ոչ, այլ հավատքի օրենքով։ Ուրեմն համարում ենք, որ մարդը հավատքով է արդարանում առանց օրենքի գործերի։ Որս ներկայացվեց հենց արդարանալու հարցը, որ եթե գործերի օրենքով արդարանալու հարց դրվի, ոչ մի մարդ չի կարող արդարանալ, որտեղ գործերի օրենքը սա էր։ Ամեն ով որ արդարության գործեր անի եւ բնավ չմեղանչի, նա կարդարանա Աստծո մոտ։ Արդարության գործեր կատարողը արդար է։ Արդարանալու այս ճանապարհը հայտնվեց։ Ինչով ասում է, հավատքի օրենքով։ Այսինքն վերևում խոսեց ինչին հավատալ։ Ամեն մարդ մեղավոր է, եթե մարդը հավատում է, որ Աստված իր որդի Հիսուս Քրիստոսին իր համար, իր մեղքերի թողության համար ուղարկեց, Քրիստոս մեռավ եւ երրորդ օրը հարություն առավ, եւ ինքը հավատքով այս իրողությունը հավատքով անձնապես իր համար ընդունում է, ինչը ասում Սուրբ Գիրքը ասում է Աստված նրան այս հավատքով ինչ կանի կարդարացնի։ Ասում է որ օրենքով, հավատքի օրենքով։ Ավելին ուշադրություն դարձնենք այս օրենքին։ Այսինքն մարդը պիտի մտնի նրա վրա սկսի գործել այս օրենքը, որ ինքը ստանա, ձեռք բերի, ունենա Աստծո խոստացված խոստումները։ Եթե ինքը չբավարարի այս օրենքի պայմաններին, իր վրա չի գործի եւ ինքը ոչինչ էլ չի ունենա։ Հավատալը մարդը կարող է տարբեր կերպ հասկանալ։ Վերջապես նա պետք է ճիշտ հավատա, Աստծո ուզած հավատքն ունենա, որպեսզի այդ հավատքի օրենքը գործի, այսինքն երբ որ ինքը ճիշտ հավատա, Աստծո ուզած հավատքով մոտենա Աստծուն, անպայման Աստված նրան իր խոստացածը կտա։ Ինչպես օրինակ Եբրայեցիս 11:6-ում ասում, որ առանց հավատքի անհնարին է Աստծուն հաճելի լինելը, եւ Աստծուն մոտեցողը պիտի հավատա, որ Աստված կա եւ իրեն խնդրողներին վարձահայտույց է լինում։ Այսինքն պետք է հավատքով մոտենաս, որ այդ գործի դա։ Բայց եթե անգամ հավատա մարդը եւ սխալ հավատա, այս օրենքը իր համար չի գործելու եւ մարդը Աստծուց ոչինչ էլ չի ստանա։ Թեկուզ թվում է թե հավատում է։ Ինչու համար եմ ասում, որովհետև հենց հիմա տարածված ուսուցումներ կան, հենց քրիստոնեության մեջ կան, որոնք այս թեման շահարկել են, ասենց ասած չարաշահելով շեղումներ ու ծայրահեղություններ են առաջացրել եւ մարդկանց մղում են այնպիսի հավատքի, որ եթե մարդը իրանց սովորեցրածով հավատա Աստծուն, այդ օրենքը իրանց վրա չի գործի, այս հավատքի օրենքը չի գործի։ Այսինքն թեկուզ իրանք իրանց պայմանը կարծես թե կկատարեն, կհավատան, բայց չեն ստանա, որովհետև դա Աստծո ուզած հավատքը չի։ Մենք պետք է Աստծո ուզած հավատքով հավատանք, որպեսզի այս օրենքը գործի։ Այսինքն անխտիր, անպայման կլինի։ Ինչու եմ ես շեշտադրում հատկապես օրենքը։ Սա տեսանք, օրենքը անխտիր իրականացվող բան է։ Անհնարին է շեղում լինի այդ օրինաչափությունից։ Նմանապես այստեղ անհնարին է դու հավատասու չլինի քեզ։ Վերջապես բոլորս էլ այդ նպատակով ենք, չէ՞, Տիրոջը մոտեցել։ Ոչ միայն իրան փառաբանելու, օրհնելու, այլ նաև մենք կարիք ունենք իրենից։ Ինչպես առնենք հավատքի օրենքը գործի մեր կյանքում։ Նախ եւ առաջ մեր հավատքը պիտի ճիշտ աղբյուր ունենա։ Ինչից պիտի ծագած լինի մեր մեջ հավատք, որ դա հենց պտուղ տվող հավատք լինի։ Մինչև որ ավետարան կարդալը ես մեր մեծերից այնքան բաներ եմ լսել Աստծո մասին ու հավատում եմ այդտենց։ Բայց հետո երբ որ ավետարան կարդացի, տեսա որ իրականության մեջ այդ հավատքը չպատասխանվող հավատք է, որովհետև այն որ ինձ սովորեցրել են այդպիսի բան Աստված չի ասել, չի խոսել, նա այդպիսին չի, եւ հետաբար Աստված չի էլ պատասխանի։ Հավատքը Աստծո խոսքից է։ Հռոմեացիս 10:17 գրված է հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից։ Այսինքն, եթե ճշմարիտ հավատ պիտի առաջանա, եթե մենք իսկապես այն հավատքը պիտի ձեռք բերենք, որ Աստված մեզ պատասխանի, դա իր խոսացածի վրա պիտի լինի։ Նա խոսել է, իսկ որտեղ է գրված կամ որտեղից է հայտնի նրա խոսքը Աստվածաշնչից։ Աստվածաշունչը պիտի լինի մեր հավատալու աղբյուրը, ոչ թե ինչ-որ ավանդույթներ, ոչ թե ինչ-որ սովորույթներից եկած, առասպելներից եկած խոսքեր, որ այսպեսին է Աստված, այս պիտի անի, այն պիտի անի, այլ Աստվածաշնչի վկայությունը, որտեղ Աստվածաշունչը Աստծո խոսքն է, ուղղակի մարդկանց բառերով մեզ ներկայացված, բայց Աստծո հոգով ներգործված եւ գրված մեզ համար։
Եվ Աստված Տեր է իր խոսքին, ես ասեմ, կապ չունի Աստված 1000, 2000, 3000 թե 5000 տարի առաջ է խոսել։ Եթե ինքն է խոսել, իր խոսքին Տեր է։ Սրա համար կարևոր է, որպեսզի մեր աղբյուրը լինի հենց Աստվածաշունչը։ Իսկ օբյեկտն էլ բնական է Աստվածաշնչի Աստվածը։ Ինչ եմ սա ասում, որովհետև շատ հաճախ լսում ես մարդիկ, որոնք հավատում են ու որ ուշադրություն ես դարձնում իրենց հավատքը որտեղից է ձևավորվել։ Նայում ես Աստծո բերանից դուրս եկած խոսքը չի, որ Աստված ասել է, իրանք էլ պինդ բռնել են, չէ։ Իրանց ցանկությունն է օրինակ։ Ես հավատում եմ այս սարն իմն է, ես հավատում եմ այս ծառն իմն է, ես հավատում եմ այս տունն իմն է։ Այսինքն տենում ես ինչ անում, ինքը ցանկանում է դա, եւ այդ ցանկացածը հավատում է, որ Աստված այդ ցանկացածը իրեն կտա։ Տերը մեր ցանկություններին Տեր չի կանգնում, Տերը իր ցանկության ու իր խոսքի հետևում է կանգնած, որ կատարի։ Տերը վարձահատույց է նրան, ով իր ասացի համեմատ է ընդունել, ոչ թե իր սրտի ցանկությունը։ Ես շատ բաներ կուզենամ, բայց Աստված իմ համար ուզում է։ Անկամ մարդիկ չար բաներ են ուզում ու հավատում են Աստծուն։ Այսինքն մենք մեր սրտի ցանկություններին պիտի չհավատանք։ Մեր հավատքի հիմքը, աղբյուրը պիտի լինի հետևյալը. Աստված Սուրբ գրքով այս թեմայով ինչ է խոսացել, ինչ է խոստացել, ինչ է կամենում անել, ինչ է որոշել անել։ Այս է կարևոր, որովհետև Աստված որոշել է, ես պիտի վստահ լինեմ, նա իր որոշածից հետ չի կանգնի։ Ես պիտի հավատամ դրան։ Ինչ չափի հավատք պիտի ունենանք, որ այդ հավատքի օրենքը սկսի գործել, որ մենք իսկապես առնենք մեր հավատացածը։ Հետաքրքիր է, տեղ կա Տիրոջը խնդրեցին, հենց իր աշակերտները խնդրեցին, Տեր ավելացրու մեր հավատքը։ Օրինակ Ղուկաս ավետարան 17-րդ գլուխ 6-րդ խոսքում կարդում ենք, Տիրոջ պատասխանը այսպես եղավ, ասեց. եթե անգամ մանանեխի հատի չափ հավատք ունենաք եւ այս բանը խնդրեք հավատքով, հավատակ, որ կլինի, հաստատ կլինի ձեզ։ Չափը ցույց տվեց, կարծես թե մանանեխի հատի չափ հավատք։ Ամեն սերմերից ամենափոքր սերմն է։ Մեծ սերմեր կան, չէ, շատ պուճուր սերմեր կան, ասում մանանեխի հատը ամենափոքր սերմն է։ Հետաքրքիր է Տեր ասում, եթե անգամ փոքրագույն հավատք ունենաս, ու դու էդի գործի դնես, գործի հավատքի օրենք, այսինքն քո հավատքին Աստված անպայման կպատասխանի։ Ճիշտ է, մեզ պետք է աճել, մեզ պետք է հավատքից հավատ գնալ, որտեղ Սուրբ Գիրքն էլ է ասում, մարդը այս պահին չի երիկում իր կարողությունը հավատալու, չի կարողանում հավատալ, բայց Աստված չի ուզում մենք այդ մակարդակի վրա մնանք։ Նա ուզում է, որ մենք աճենք ու առաջադիմենք։ Բայց եթե անգամ փոքր հավատք ունես, Տերը չի անարգում փոքր հավատքը։ Մանանեխի հատի չափ էլ ունենաս, դու դիր, դու ներդրում արա, դու հավատա, եւ պիտի պատասխան լինի անպայման։ Էն էլ ասում եմ մեծ բան կլինի, եթե այս սարին ասես հել ընկի ծովը, ասում է կլինի կընկնի ծովը։ Հետաքրքիր է։ Թեպետ սա չի անտեսում հավատքի մեջ աճելու հարցը։ Մենք ասենք դե փոքր ունենք մեր բավական է։ Աստծո խոսքը կամքը սա է, որ մենք ամեն հավատք ձեռք բերենք, կատարյալ, այսինքն խոսքեր կան, որ հիմա մենք հավատում ենք, խոսքեր կան, մեր համար դժվար է դա վստահել, որ այդպես կլինի։ Տերը ուզում է, որ գնանք հասնենք նրան, որ ամեն ինչը էլ հավատանք։ Ինչ որ Տիրոջ բերանից դուրս է եկել։ Սուրբ Գիրքը ասում է, ինչպես դրա մեջ աճենք։ Պարզ Սուրբ Գիրքը ասում է, հավատքը լսելուց է, լսելն Աստծո խոսքից է, չէ՞։ Դու Աստծո խոսքի հետ շփվի, Աստծո հետ շփվի, եւ Աստված պիտի աճեցնի քեզ, ավելացնի քո հավատքը։ Հավատքի աճելու հետ կապված լսել եմ։ Քարոզ եմ լսել, գիրք եմ կարդացել, որ մարդիկ գրել են իբր թե օգնելու համար, որ մարդիկ աճեն հավատքի մեջ։ Օրինակ այսպես են ասում։ Ասում են դե թեկուզ դու մի բանի համար չես հավատում։ Որևէ խոսք կա, խոստում կա, Աստծուց չես հավատում, բայց դու ասում ես առանց հավատալու էդի կրկնի, էդի դավանի, էդի ասա։ Եվ կտենաս ժամանակի մեջ այն ինչ որ չէր հավատում, արդեն հավատում ես, բայց Սուրբ Գիրքը դες բան չի ասում։ Սուրբ Գիրքը ասում է, եթե պիտի խոսես, դավանես, ասես, գրված է, հավատացի, դրա համար խոսեցի, այսինքն խոսելը սրտի հավատքից է, ոչ թե անհավատությունից խոսի հավատ կգա, ոչ, հավատա եւ դրա համար ինչ արա, խոսի, դավանի։ Չկա տենց հոգեվոր աճ, հավատքի աճ, որ անհավատ կրկնես, մեկ էլ զգաս տենաս արդեն հավատում ես այդ կրկնած այդ խոսքեր։ Դա եկել է այն օտար կրոններից։ Կրոններ կան, որոնց մեջ դրված է հենց այդպես պատվիրան։ Օրը ես իմ քանի անգամ նույն բանը կկրկնեն։ Իսի Աստծուց չի, Քրիստոսից չի։ Քրիստոսը համոզեցուցիչ հիմքեր է տալիս մարդուն։ Քրիստոսը իր հետ վարվելով, իր խոսքի հետ վարվելով բացահայտում է, ցույց է տալիս,
կարողություն ատես, որ մարդը իրոք վստահի, որտեղ ճշմարտությունն է, ոչ թե ուղղակի ռոբոտավարի կերկնի եւ վերջում էլ մեկ էլ տեսար ինչ-որ ծրագիր փոխվեց, արդեն հավատքի ծրագիրը սկսեց գործել։ Չէ, այդպես չի։ Մենք անձ ենք, Տերը երբեք մեր անձը չի առհամարում մեզ ռոբոտ դարձնելով։ Հավատալ նշանակում է համոզված լինել, կարողանալ վստահել։ Իսկ սա Տերը կարողանում է անել մեր կյանքում։ Միայն թե գործենք իր հետ, իր խոսքի հետ, շփվենք եւ կտեսնենք, որ մեր համար Տերը իրական է դարձնում այն, ինչ որ մեզ համար ժամանակին գուցե հեքիաթի նման էր հնչում։ Մեզ հիմքեր է տալիս։ Այս մեր առօրյա կյանքում էլ գործերանում, որ մենք ավելին վստահենք, մեր հավատքը փորձված դառնա, այսինքն ապացուցված հենց գործերով, մենք տեսել ենք Աստված ինչ է արել, դրա համար էլ հավատում ենք, որ իր ասածը ճշմարիտ է։ Նաև այսպես էլ է զորացնում մեզ։ Եվ ոչ թե սուտ դավանություններով, կրկնություններով հավատք է ավելացնում։ Բացի դրանից շատ կարևոր է նաև մենք սա իմանանք, ժողովուրդ ջան։ Այ ասում ենք հավատքի օրենք է գործում, երբ որ մարդը բավարարում է, չէ, հավատալու պայմանին։ Աստված ասում է հավատա, եւ երբ որ դու հավատում ես, ինքը իր կողմից խոստացվածը սկսում է իրականացնել։ Այդ հավատքի օրենքի իրականացման ժամանակը վերջնականապես երբ է, որ դու պատասխանը առնում ու ստանում ես։ Այստեղ նորից կուզեմ եւ ճշմարիտ աստվածաշնչյան կողմին ուշադրություն դարձնենք եւ տարածված սթերի։ Օրինակ, որ ուշադրություն ենք դարձնում, տեղեր կար, հենց կույրերի մասին, որ խոսեցի, օրինակը բերեցի, հենց տեղում նրանք տեսողությունը ստացան, չէ՞։ Երբ որ Տերը ասեց քո հավատքի պես քեզ լինի, ասում նրանք տեսան եւ փառաբանում էին Աստծուն եւ Քրիստոսին էին հետևում։ Շատ արագ տեղ կա Սուրբ Գրքում տեսնում ենք 10 բորոտների օրինակը։ 10 բորոտ էին, հերվից կանգնեցին, դե որովհետեւ բորոտ էին, մոտիկ գալու իրավունք չունեին, դա վարակովի հիվանդություն էր եւ իրանք առանձնացված էին շրջապատից ժողովրդից որպես վարակակիրներ։ Եվ նրանք հերվից կանգնեցին 10-ն էլ աղաղակեցին, աղաչում էին, որ Տերը իրենց բժշկի։ Տերը ասեց գնացեք ձեր անձերը մարմինը ցույց տվեք քահանային։ Եվ սրանք հետ դառան գնացին քահանային ցույց տալու։ Էլ չվախեցան, որ ես իրենց կքարկոծեն, կխփեն եւ այլ եւ որպես բորոտներ։ Այսինքն իրանք հավատացին Տիրոջ խոսքին, երբ որ իրանք գնում էին, Սուրբ Գիրքը ասում է, մի պահից սկսած իրանք տեսան, որ այդ բանը իրականացավ։ Այսինքն անմիջապես այդ խոսացած պահին չէր, որ նայեն ու տենան հոп բորոտություն չկա, վերքերը լավացել է, չէ, հիմա գնացին ընթացքի մեջ էդ եղավ։ Եվ հիշում եք մեկը հետ դարավ Տիրոջը սկսեց փառավորել երկրպագե, Տերն էլ ասեց բահենինը ուր են։ Ամենայն դեպս ժամանակային տեսակետից տեսնում ենք մարդիկ հավատացին Տիրոջ խոսքին։ Ու հավատքի օրենքը գործեց, բայց դա սա չէ, որ անմիջապես հենց այդ պահին ստացան, ընթացքում եղավ։ Ուրիշ օրինակ ձեզ համար բերեմ, որ ավելի երկար տևեց։ Օրինակ Եղիայի համար գրված է, որ ինքը որ աղոտ պիտի աներ, որ երկինքը բացվեր եւ անձրև լիներ, որտեվ հենց իր աղոթքով էլ 3.5 տարի փակվել էր։ Եվ մի կաթիլ անձրև չէր տեղացել Իսրայելի վրա։ Եվ ասում է ինքը 7 անգամ աղոթք արեց, չէ՞, հիշում եք։ Մեկ անգամ չէ։ Մեկ անգամ արեց չկար, 2 անգամ արեց չկար, 3 անգամ արեց չկար, 7 անգամ աղոթք արեց։ Ինքը մի պատանի կար, նրան էր ուղարկում, ասում էր գնա տես ամպ երևում է, ասում երբ որ այդ պատանին եկավ, ասեց ամպա մի փոքր երևում հորիզոնում հեռու, թագավորին ասեց, թագավորի հետ էր քշի սա բանը, կարգը դու փախիր, որտեվ հեսա հեղեղ է լինելու, եւ այդպես էլ եղավ, հեղեղ եղավ։ Բայց անմիջապես հենց առաջի աղոթքի կամ իր վստահության այդ պայից չի, որ այդ երևույթը իրականացավ, այսինքն հավատքով խնդրվածքը կամ հավատալը դա չի նշանակում հենց այդ պահին ունենալ կամ արդեն ունես։ Դա նշանակում է ժամանակի մեջ, ապագայում, դա կլինի մի քանի վայրկյան հետո, թե դա կլինի մի քանի ժամ հետո, թե դա կլինի մի քանի օր հետո, դա Աստված գիտի, բայց Աստծո կամքը սա է, որ մենք դուրս չգանք այդ վիճակից, հավատացող մնանք, համբերենք եւ խոստումքը կստանանք։ Իսկ ժամանակային տեսակետից այս պահն էլ կա, որ մարդը պիտի ժամանակը Աստծուն ազնի, Տերը երբ կամենա։ Բայց վստահ է, Տերը կամեցել է եւ պիտի լինի անպայման, դրա համար Սուրբ Գիրքը այսպես ասում, խնդրեցեք եւ կտրվի ձեզ։ Փնտրեցեք եւ կգտնեք, դուռը թակեք եւ կբացվի ձեզ, որովհետեւ ամեն խնդրող գտնում է, տեսեք, ամեն փնտրող գտնում է, ամեն խնդրողի տրվում է, ամեն դուռը թակողին կբացվի։ Այսինքն անպայման այդ հավատքի օրենքը գործելու է, դա հնարավոր չի չգործի, հնարավոր չի Աստված ձեզ չպատասխանի, եթե ձեր հավատքը ճշմարիտ հավատք է։ Ժամանակային տեսակետից դա Տերը գիտի։ Եբրայեցիս 11:1-ում հենց այդ ժամանակը ներկայացնում է, ասենք Աստվածաշունչը,
Հավատքը հուսացած բաների հաստատությունն է եւ չերևացող բաների ապացույցը։ Ուշադրի եղեք, հավատքը հուսացած բաների հաստատությունն է։ Այն ինչ որ հույս է, հույս, իսկ հույսը ներկապային ինչ որ մի բանի հետ է, թե ապագայում կատարվելիք։ Եթե մի բանի հետ հույս ես կապում, նշանակում է դա ապագայում կատարվելիք մի բան է։ Իսկ ժամանակ արդեն կա, այն հույսը, որ կա ապագայում, որ պիտի կատարվի, ներկապայի քո մեջ եղած հաստատությունը, իսկ հաստատուն վստահությունը, միտքը, սա հավատք է անվանվում։ Հավատքը ներկա պահում դու ունես, բայց դա վերաբերում է ապագայում Աստծո կատարելիք գործին։ Դու հիմա հավատում ես, որ դա կանի Աստված, որ դա կլինի քեզ, կլինի, ոչ թե դու արդեն ունես։ Այս Մարկոսի ավետարանում է 11-րդ գլուխ 22-24 խոսքերում այդպիսի խոսք ասես Տերը։ Ինչ որ հավատքով խնդրեք ձեր աղոթքի մեջ եւ հավատակ, որ ձեզ կլինի անպայման։ Ինչու եմ սա շեշտում, որ մեր սպասումի մեջ եթե երկարաձգվի այդ պատասխանը չլինի, մենք չհիասթափվենք, մենք չկոտրվենք, մենք իմանանք անպայման կլինի, որտեվ Աստված խոստացել է, որտեվ գործում է հավատքի օրենքը, որտեվ այդ խոսքի հետևում հզոր ամենակարող Տերն է կանգնած, անսուտն Աստվածն է կանգնած։ Մարդիկ կան օրինակ այսպես են ասում, եթե իրանք հիվանդ են, իրանք այսպես են ասում, ես բժշկված եմ, բայց հիվանդությունը իրանց վրա է։ Ես բժշկված եմ, այսինքն իրանք իբր թե ուզում են դրանով բացասական իրողությունը մերժեն, դրական բան խոսեն, բայց իրականության մեջ դա սուտ է։ Ես կարող եմ ասել, ես հաստատ գիտեմ, Աստված ինձ բժշկելու է։ Հաստատ գիտեմ, Աստված ինձ խոստացել է, որ ինձ օգնի, որ ինձ այս փորձանքից հանի, բայց քանի այդ փորձանքի մեջ եմ, ես չեմ կարող ասել, ես փորձանքից դուրս եմ։ Փորձանքը կա, բայց Աստծո խոստումը իմ համար կա, ես կարող եմ ապագայի հետ կապված ասեմ։ Ինչու եմ ասում, որտեղ շատ-շատերը հենց այդպես դավանություններ են տալիս, իբր թե հզոր հավատացողներ են։ Թեկուզ չարիքը կա, թեկուզ հիվանդությունը կա, բայց ես հավատում եմ բժշկված եմ։ Ես հավատում եմ, որ փրկված եմ։ Ոչ, ես հավատում եմ, որ կբժշկվեմ։ Տեր ասաց, հավատքը հուսացած բաների հաստատությունն է։ Այս պահին ես հաստատ գիտեմ, որ այն ինչ որ հույսա կիրականանա։ Մեզ պետք չի խաբենք։ Հիշում եմ մեկը պատմում էր, ասում է, ինքը բուժքույր էր, հավատացյալ էր։ Հենց այդպես մարդկանց մեկի տունն է գնում, որ իրանք կանչել են իրենց երեխայի համար։ Երեխան ասում է 40-աշան ջերմության մեջ ջերմում էր, խնդրել էին, որ օգներ։ Ասում է գնացել եմ, հիմա այս երեխան ասում է ցավում է, էսա են, հիվանդ եմ։ Մայրը զայրանում է վրան, ասում է մի ասա հիվանդ եմ, ասա բժշկված եմ, մի ասա հիվանդ եմ։ Էն էլ ասում է մամա խես խափում, խես սուտ խոսում, ես հիվանդ եմ հիմա։ Ասում է ես էլ ասեցի, այս պայն հիվանդ է, բայց ինչ ես դու վախենում, էսենց են մտածում, եթե ասեց այդ իրա վրա կգա։ Դրա այդպես չի։ Իրականության մեջ Տերը խոստացել է մեզ բժշկի։ Թեկուզ այս պայն էս իրականությունը կա, ես չեմ ասում չկա, բայց ես հավատում եմ սրա վրա Քրիստոսը խոստում ունի ու հաղթելու է, ինձ բժշկելու է, ինձ օգնելու է, ինձ հանելու է։ Սա է, ոչ թե չեղած բաները եղածի նման ասում եմ արդեն կա։ Ես հավատում եմ կլինի, բայց ոչ թե հենց հիմա կա։ Այդ դեպքում էլ խեք բժիշկ կանչում։ Բացի դրանից մեկ ուրիշ բանի մասն էլ կուզեմ ուշադրություն դարձնեմ։ Տեսանք, օրինակ Եղիան 7 անգամ չէ աղոթք արեց, որ մինչև որ դա եղավ իր կյանքում, եւ մարդիկ կան հենց այդպես ասում են, եթե մարդը մեկ անգամից ավել է նույն հոգսով աղոթք անում, ուրեմն ինքը անհավատ է։ Ուրեմն ինքը չի հավատում, խիա մի անգամից ավելանում, դե որ հավատում է մի անգամը հերիք է, էլի։ Բայց դա ստություն է, Սուրբ Գիրքը տես բան չի ասում։ Հենց կարդում ենք Ղուկաս ավետարան 18-րդ գլխում 1-7 խոսքը մի առակ էլ պատմեց, ասում է, առակի նպատակը էր, որ մարդը, հոգևոր մարդը, հավատացյալ մարդը, աղոթք անի, հարատևի աղոթքի մեջ եւ չձանձրանա, չհոգնի, չթուլանա, այլ շարունակի աղոթք անել մինչեւ կստանա։ Եվ Տերը, երբ որ բացատրեց այդ առակը ամփոփումը էս էր, աղոթելը հարատև հոգսով աղոթելը, Աստծուն դիմելը, ոչ թե անհավատության նշան է, չի հավատացեն առաջի անգամները, որ աղոթելը դրա համար էլի շարունակում է, չէ, այլ հակառակ հավատքի նշան է։ Եթե չհավատա, մարդը շուտով իր աղոթելն էլ կթողի, էլ չի աղոթի Աստծուն։ Հավատում է, դրա համար պինդ կպելա Տիրոջը։ Վստահ է, դա կլինի, դրա համար էլ պինդ կպելա։ Մենք վստահ լինենք, որ եթե հավատում եմ, գործելու է անխտիր Աստծո օրենքը։ Իմ հավատքին Աստված պատասխանելու է։ Եվ համբերեմ աղոթքով սպասեմ, ինչեւ որ Աստված կանի դա։ Եվ Տիրոջը դա հաճելի է։ Երբ որ Իսրայելը Հակոբը հիշում եք, Տիրոջ հետ մենամարտի մեջ էր, այսինքն կպել էր Տիրոջը, որ Տերը իրան օրհնի։ Տիրոջը հաճելի էր դա, մեկը որ
հավատում է, գիտի, որ ինքը օրհնող Աստված է, խոստում էլ կա ու բռնել է ուզում այդ օրհնությունը ստանա։ Տերը ուզում է, որ մենք աղոթենք, մինչև որ Տերը մեզ կօրհնի։ Եսայի մարգարեության մեջ ասում է, ով Երուսաղեմի մարդիկ, Տիրոջը ճանաչողներ, Տիրոջը դադար մի տվեք, մինչև որ Տերը օրհնություն սարքի Երուսաղեմ։ Այսինքն այնքան ձեր հավատքով մնացեք Տիրոջ հետ, աղոթք արեք, խնդրեք, մինչև որ Տերը իր խոստացածը կիրականացնի։ Չենք ասում մենք զորով Տիրոջը ստիպել ենք տալիս, որ Տերը անի, քավլիցի։ Տերը իր ժամերն ունի, իր ժամանակներն ունի, իրավունքի սահմաններն ունի եւ դա կկատարի։ Համենայն դեպս սա էլ իմանանք, որպեսզի մեր կյանքում իրոք հավատքի օրենքը գործի։ Նաեւ կուզեմ շահություն դարձնել վերջի պարագայի վրա հավատքի օրենքի, ասենց ասած, զորության, կարողության չափը։ Հավատքի օրենքը կապված է Աստծո հետ։ Այն Աստված, որը իր խոսքը պիտի կատարի իմ հավատքին պատասխանելով, այդ Աստված հզոր Աստված է։ Ամենակարող Տեր է Քրիստոսը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը, մեր Աստված ամենակարող Տեր է։ Դրա պատճառով այդ չափը անսահման է, ոչինչ չի կարող արգելել Տիրոջը։ Ինչու եմ սա ասում։ Ուշադրություն դարձրեք հետևյալ փաստին։ Օրինակ, գործում է երկրի ձգողական օրենք, չէ՞։ Բայց կա ուրիշ օրենքներ, որ դրանից հզոր են։ Օրինակ, հրթիռ են մարդիկ ուղարկում տիեզերք։ Իրանք այդ հրթիռին այն ուժն են տալիս, այն արագությունն են տալիս, որ ինքը այդ ձգողական օրենքը հաղթահարի։ Թե չէ այդ հրթիռը կընկնի երկրի վրա։ Կամ ինքնաթիռները թռչում են։ Նրանց մեջ էլ գործում է մի հատ ուրիշ տեսակ, այդ աերոդինամիկ ինչ-որ օրենքներ, որոնք հաղթում են երկրի ձգողական օրենքին, թեկուզ ձգողական օրենքը նրանց ձգում է, բայց չի կարող, չէ՞ գցի գետին։ Այսինքն օրենքներ կան, որ ավելի զորավոր ու բարձր են, քան թե օրինակ այդ երկրի ձգողական օրենքը։ Հաղթող օրենքներ կան, բայց հավատքի օրենքին հաղթող օրենք չկա, լավ իմացեք։ Չկան այս պարագա, իրավիճակ, երևույթ, որ չափ դնի Տեր ասի սրանից ավելին չեմ կարող անել։ Այս երևույթը, այս հարցը խանգարում է, որ ես անեմ։ Դες բան գոյություն չունի։ Այն ինչ որ անհնարին է մարդու համար, Սուրբ Գիրքը ասում է, ինչ հնարավոր է Աստծո համար։ Այն էլ հավատացող Աստծո մարդու համար։ Հիշում եք այդ տեղերը, որ Տերը պատասխանեց, ոմանք եկան խնդրեցին, մարդ կար խնդրեց իր զավակի համար, չէր կարողանում հավատալ, ասում էր, եթե կարող ես մի բան արա, այսինքն չէր կարողանում հավատալ։ Եվ Տերը ասաց, հավատացողի համար ամեն բան կարելի է։ Թող Աստված օրհնի մեզ, հավատքի օրենքը զորավոր օրենք է, գերբնական է։ Հիշեք Պետրոսին, ինքը ձկնորս մարդ էր, ինքը գիտեր, որ պայն խորը ջրերի վրա ոտը դնի, ինքը թաղվելու է, սուզվելու է։ Ջուրը իրան չի կարող հաստատություն դառնա, իրան պահի ջրի երեսին։ Գետնի նման չի, որ արխային ոտը դնես, դրեցիր սուզվում ես։ Բայց երբ որ Տերը իրեն ասեց, հիշում եք, եկ Պետրոս, եւ գրված է ինքը ինչ արեց, հավատաց։ Այդ մնացած օրենքները զրո դառան Տիրոջ հավատքի օրենքի առաջին, Տիրոջ առաջին։ Իր հավատքին պատասխանվեց եւ Պետրոսը քայլեց այն բաների վրայով, որի վրայով ինքը երբեք չէր կարողացել քայլել, որտեվ գործում էին օրենքներ, որ նրան խորտակում էին, քաշում էին։ Ինձ ասած սուզվում էր, ինքը կարող չէր։ Այսինքն իրոք Աստված ամենակարող է եւ այս օրենքն էլ հզոր օրենք է, հավատքի օրենքը։ Թող Աստված օրհնի մեզ, որ մենք Տիրոջը ճշմարիտ հավատացող լինենք եւ իրականանա մեր կյանքում Աստծո բոլոր օրհնյալ բարի խոստումները բժշկության համար, ազատագրումների համար, հավիտենական կյանքի համար, փրկության համար, մեղքերի թողության համար, արդարության համար, Աստծո ժառանգորդ լինելու համար, Աստծո որդի լինելու համար, հավիտենական կյանքի երկնքում բնակվելու համար եւ շատ ու շատ օրհնյալ խոստումներ, որ մարդու մտքից ու կարողությունից վեր բաներ են, բայց երբ որ հավատաս Աստված պիտի իրականացնի։